Այփեի աշխատասենյակում հյուրընկալել ենք Սարի թաղի կալանավորված բնակիչ Հարություն Թորոսյանի եղբորը Թորոս Թորոսյանին, բարի երեկո։ Բարի երեկո։ Պարոն Թորոսյան, այս պահին ինչ նորություն կա ձեր եղբոր գործով։ Նորություն այդպիսին չկա։ Գործը անընդհատ հետաձգվում է, այլ որ ասենք, ընդունում է առաջի վկային ենք լսել ենք դատախազի մեղադրանքը, աղոտ մի բան, պարզվում է, որ մինչև առ այսօր մենք չգիտենք, ով ինչ արե ինը կալանավորվածից, որ մեկ ինչ գործողություն արե։ Այսինքն մեղադրանք առաջադրված չէ։ Մեղադրանք առաջադրված է այս տիպի 316-ի երկրորդ կետը, բայց կոնկրետ Հարություն Թորոսյանը ինչ արե, Հրայրի Սեխանյանը ինչ արե, բացարձակ ոչ մեկ չգիտի։ Ձեր եղբորը առաջինն են ձերբակալել, այդ օրը կամ այդ դեպքերի ընթացքում ձեր եղբայրը ինչ է արել, ինչով է զբաղվել, ինչ մանրամասներ հայտնի։ Իմ եղբայրը փայտամշակման արտադրամասում աշխատող է, դե քանի որ 3 օր Սարի թաղը զերկված էր գազից, ջրից, ինտերնետից, մասամբ հոսանքից, բնականաբար մարդիկ պարապ չգիտեն ինչ անեն, ու հատ ուզում են պարզեն ինչ մնա խնդիրը։ Ուտեց հավաքվում են, ասենք, բնակիչները մոտ մի 60-70 հոգի ու իջնում են ներքև, պարզեն ինչ ունն է խնդիրը։ Եվ այդ արդյունքում տեղի ունենում վեճ, հրահրոց ու կալանավորված են այսօրվա դրությունով 9 հոգի, մոտ մի քանիսն էլ հետախուզման մեջ են։ Պարոն Թորոսյան, իրավապահ մարմինների որ գործողությունները ձեզ համար հատկապես ընդունելի չէ։ Բայց ասեք, գոնե մի արար, որ ընդունելի է։ Այսօրվա պահով ունենք 9 կալանավորված ու դատախազը չգիտի ինչի համար, եթե որ իրան հարց են տալիս, ինչու՞ն է խնդիրը, որ այս մարդիկ կալանավորված են, սանկցիան ինչն է պատճառը, որ տվել են, հարցին պատասխան չկա։ Իսկ կարողանում եք տեսակցել ձեր եղբոր հետ, ինչպես են նայել։ Տեսակցել կարողանում ենք, մի քանի 9-ից 4 հոգուն էր արգելված, հետո այդ արգելքն է վերացրեցին, ասենք կարողանում ենք, ասենք հատկացված այդ ժամանակներում տեսնել։ Եվ որոնք են ձեր և ձեր պաշտպանների, փաստաբանների այս դեպքում գործողությունները առաջիկայում, որովհետև գործը արդեն 4 ամիս է ինչ ընթացքի մեջ է։ Ես մի բան ասեմ, էլի նախ մեր դատավորը չպետք ընդուներ այդպիսի գործ և նույն ձևի դատախազը, չէ՞ որ ասենք մարդուն դու կալանավորում ես ինչի հիմքով, համար առաջի ասենք հարցը որ տալիս են, դատախազը կարդում է ինչ-որ գրե իրան տվել են, բայց ոչ մի հարցի չի կարում պատասխանի, նույնը տուժող կողմը, հարցերը տալիս են, դուք պետք է մենակ տեսնեք ինչ է կատարվում, կմկմալով, ոնց որ են վացերտած աշակերտը, ոնց է դասը պատասխանում, չկարանալով, նայելով իրար դեմքին, չեմ հիշում, չգիտեմ ինչ էր, այդ վաղ խառներ և այլն, ոչ մի հստակ պատասխան չկա, թե դատախազի կողմից, թե տուժողների կողմից։ Շնորհակալ եմ ձեզ մեկնաբանությունների համար, հիշեցնեմ, որ մենք հյուրընկալել ենք Սարի թաղի կալանավորված բնակիչ Հարություն Թորոսյանի եղբորը Թորոս Թորոսյանին։